եկեղեցու եւ առհասարակ հոգեվորած դասի ներկայացուցիչների նկատմամբ ինչպես դուք կբնորոշեք։ Ինձ համար եւ վստահ եմ մեր բոլոր հոգեվորականների համար ոչ միայն ամոթի եւ ցավի օրեր, այլ նաեւ կարևոր ընդգծելու մեր համայն ժողովրդին, մեր հավատավոր ժողովրդին, որ մենք բոլորս այսօր առավել քան երբևէ մեր ապագան, մեր ժողովրդի ապագան կախված է այն հանգամանքից, թե ինչ արժեքների կտանք առաջնայնությունը։ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը, հայ առաքելական Սուրբ եկեղեցին մեր ժողովրդի բաբախող սիրտն է։ Եվ ավելորդ եմ համարում հիշեցնել, թե ամբողջ մեր պատմության ընթացքում ինչ դեր է ունեցել եկեղեցին։ Հետևաբար այս օրը ես կարծում եմ, որ մեր առջև կանգնած ժողովուրդը եւս մեր եղբայրներն են, մեր զավակներն են եւ իմ խոսքը այն կլինի, որ մենք բոլորս միասնական լինենք։ Ես այսօր մեր ոստիկանների մեջ շատ-շատերի աչքերի մեջ տեսա ցավ եւ տրտմություն։ Եվ իրենք վստահ եմ նաեւ գիտակցում են, որ իրենց առջև կանգնած հոգեվորականները, բոլոր հոգեվորականները կանգնած են մեր եկեղեցու եւ մեր հայրենիքի համար։ Բայց ինչ ունեք նրանց ասելու։ Ես խորհուրդ եմ տալիս մտածելու եւս մեկ անգամ, որ եկեղեցին միշտ մեր հայրենիքի կողքին է կանգնած եղել եւ հալածելու փոխարեն, հարվածելու փոխարեն պետք է նաև եկեղեցու ձայնը լսել, որովհետև եկեղեցին միշտ խոսում է Աստծո ձայնը։ Եվ եկեղեցու ձայնը արդարության ձայնն է, հանուն մեր եկեղեցու, մեր սրբությունների եւ մեր հայրենիքի։ Պարզապես մենք ունենք տեխնիկական աշխատանքային սկզբունքներ, ինչ տպավորություններ ստացաք ոստիկանների գործողություններից, նրանց հետ փոխեցիք զրուցել, ինչ էին նրանք ձեզ հետ կիսվում էին առհասարակ, մտահոգված էին այս իրավիճակով։ Ես խոսքեր չեմ լսել ոստիկանների կողմից, բայց բոլոր մեր հոգեվորականները ես տեսա իմ աչքով, փորձում էին հանդարտեցնել, իրավիճակը հանդարտ եւ համերաշխ պահել եւ նորից եմ ասում, ես իրենց մեջ տեսա այդ ամոթը եւ ցավը։ Վստահ եմ իրենցից շատերի մեջ խոսում էր հավատքը, խոսում էր այն ճշմարտությունը, որ իրենք եկել են իրենց տուն, որովհետեւ եկեղեցին բոլորիս տունն է, նաեւ Աստծո տունը բնականաբար, բայց նաեւ բոլոր հայերի տունն է, որ իրենք եկել են իրենց տուն ինչ որ գործողություն կատարելու, որը իրենց ամոթով է թողնում։ Եվ պարզապես մենք հոգեվորականներս փորձում ենք համերաշխություն պահել, հանդարտություն պահել, որպեսզի այդ լարված իրավիճակում երկու կողմում կանգնած հայերը չտուժեն, որովհետև այո, որպեսզի բախումներ չլինեն, որովհետև երկու կողմում էլ հայեր են կանգնած։ Մենք ժողովուրդը պահները հասկացան դա եւ գնահատեցին։ Գիտեք, երբ մենք նրանց մոտենում ենք եւ հարցնում ենք մտածված եք արդյոք թե ոչ, այստեղ եք պսակադրվել թե ոչ, հավատացեք հիմնականում գլուխները խոնարհում էին, նույնիսկ արտասվող արձականի մենք այսօր ցեցին կազմել։ Իմ գործիքները ֆիքսել են եւ մեծ հաշվով ուրախալի է, որ կա խիղճ։ Իհարկե բավական է նայել իրենց աչքերի մեջ եւ կտեսնենք, որ իրենք նույն ամոթը, նույն ցավն են ապրում եւ ես շատ ոստիկաններ եմ ճանաչում, ովքեր շատ խորը հավատք ունեն եւ վստահ եմ իրենց սրտում կա մի ճշմարտություն, որ եկեղեցին բոլորի սրբությունն է եւ պետք է մշտապես կանգնել եկեղեցու կողքին։ Եկեղեցին պետք է այս ստրատեգիան շարունակի պահել, անընդհատ ուշադրելով, բայց եկեղեցին կարող է նաեւ այդ միասնասել, որ պետք է ինքը իր ինքնությունը պահի, որտեղ սրանք որպես կանոն ուղերձներ են, բայց կամպեսը չեն վերածվում գործողության։ Արդյոք հնարավոր է, որ առաջիկայում նաեւ իվերջո ձեզ այսօր դիմադրության համար շատերից առաջադրվել է մեղադրանք եւ առավոտյան գուցե տեսանք թե քանի հոգու եւս բերման կհետաքրի եկեղեցականներ։ Իրականում եկեղեցու դիրքորոշումը միշտ էլ նույնն է եղել եւ կեցվածքը, որովհետեւ եկեղեցին Աստծո կառույցն է, Աստծո տունն է եւ հոգեվորականները Աստծո սպասավորներն են եւ բնականաբար իրենց Աստծուց ավելի զորավոր չեն։ Եվ եկեղեցին միշտ փորձում է եւ փորձել է եւ փորձելու է
Աստծո խոսքի համաձայն միասնական պահել մեր ժողովրդին, մեր սրբությունների շուրջ, որովհետև պատմությունը իսկ արդեն ցույց է տվել, որ երբ որ ժողովուրդը միավորվում է հավատքի շուրջ, իր սրբությունների շուրջ, կարողանում են հաղթահարել ամենածանր փորձությունները։ Մեկ անգամ չի եղել մեր պատմության մեջ, բազմաթիվ անգամ է եղել, եւ այն ժամանակ, երբ որ ժողովուրդը բռունցք է եղել մեկ միասնական գաղափարի, հավատքի, սրբությունները պահպանելու շուրջ, մի ժողովուրդը հաջողության հասել է։ Այդ գաղափարը ինչի շուրջ է միավորվում։ Պաշտպանել մեր սրբությունները, մեր հայրենիքը։ Հայրենիք եւ Աստված, հայրենիք եւ եկեղեցի։ Ով է խաղաղություն։ Իմաստն ասում է, դուք չեք հասկանում, նա խաղաղություն է բերում, որ մեր հայրենիքը պաշտպանի։ Գիտեք, երբ որ այդ մոլորվածների։ Ես կարծում եմ, որ մենք ապրում ենք այնպիսի ժամանակներ, որ պետք է ոչ թե խոսքերին տեղի տալ, այլ առավել նայել գործերին, որովհետև ինչպես իմաստուն խոսքն է ասում, ծառը ճանաչում է իր պտղից։ Հետևաբար պետք է նայել պտուղներին, ոչ թե խոսքերին։ Այսօր մեր ժամանակները խոսքի ժամանակներ չեն, գործի ժամանակներ են։ Մեզանից յուրաքանչյուրի գործը, այսինքն պտուղը ցույց է տալիս, թե ինչպիսին է ծառը։